Եղանակը խառն է այսօր։ Ամպերն իրար են խառնվում, տաքն ու սառը։ Բարևում եմ բոլորիդ, սիրելի հետևորդներ ջան։ Խաղաղ օր է բացվել այսօր։ Եվ եկեք վայելենք այս օրը։ Ուրեմն այդ սիրուն երկինքը, որ տեհաք, մխելի վախտ անցկացել, հմի էլ էդ թավուր չի, այսինքն էլ էդ ձևի չի, էլի, էլ կա ոչ։ Ամպերն եկել են փակել, դե քամու արագությունը գիտեք, էլի, ղժալ է, էն սև ամպերը կուտակվեցին, եկան սաղ երկինքը փագոտեցին։ Պատկերասրահս էս պահին փակ ա, էլ շանց չի տամ էլի, քանի որ էտա էս մեշոկնին եմ շանց տալի, որը կերը ռիգունը բերին, հետո ռգնեց շաղգեր, երեկ էլ էր դե ամպոտած, շաղգեր, ասի դռանը բալկոնումը թողում ոչ էլի, առև դուրս դռանը արի ու եկա տուն։ Ես անց եմ կացել իմ առօրյա գործերին, մեշոկի բերանը ըլորեմ, էս ականջնին էլի, ականջնին ըլորեմ, հետո սղացնելով տանիմ են մի կուրը, քանի որ ընդեան էլ պատուհանովը վեդրո-վեդրո, որպեսզի պտտվին ոչ տան կողքովը մոտիկ ըլի, տանիմ դին պատվալը բոչկի մեջ է լցնել։ Ահա։ Ոյ, սենց։ Սիրեմ անեմ։ Հետո պատուհանը բաց դիմանելու, դենը վեդրո-վեդրո մի ոտը կարճ, տանի պատվալը։ Էս էլ ավացացի ինքնա, որ էս մի երկու օրն է բարեկամիս տանը աղացել հատուկ մեքենայով, հետո ուխնում էի դրել, մի հատը բերել է մտի, որ կերտ իմ սարքել, էս մի հատն էլ դե տես քաշեմ, ահա, ոյ, մեշոկի միջինը, հետո տոպրակ ենք անցկացրել, էս, էս, թե չէ, ինչև տան կողքովը պտիտ կամ, այդքան ճամփեն գնամ գամ, որ մը հրակատ չկա։ Հիմի մկրատը բերեմ, որ դրանց բերանը բաց անեմ, քանի որ ես արդեն մի քիչ տեստեն եմ արել մեշոկնին, սաղ արդեն թոզոտվել եմ։ Թոզը էս կերի փոշին ա, սիրելի հետևորդներ ջան։ Ահա, բա, այս ինչ լավ են կապել, ստեքան էլ խայնացել չէի, բանտիկ էին արել, բանտիկ։ Մկրատը մի նստի դնեմ, քանի որ էն մի մեշոկը տի պետք գալ մկրատը։ Ահա, ապրին, իրանք էս ինչ լավ են կապել։ Էս տուկի թելը մի բանի պետք կգա, ստի դնեմ։ Կերի վեդրոն էլ եմ բերել, ամանն էլ եմ բերել, որ համ մեշոկնի դենը տեղավորեմ, համ էլ առաջի հերթին ճուտերից պետք ա կեր տամ, ստի մեշոկի բերանը սեհե ըլորեմ, բաց անեմ։ Ջան, էս ինչ լավ կեր ա։ Արդեն մշտական իրանցից ես կառնեմ էս կերը, քանի որ մեր գյուղումն են ու էս գործով են զբաղվում։ Ահա։ Իրանք էլ իրանց ավտոյովը բերում են դուռը։ Շատ լավ էր, շատ, իմ համար շատ տենց ավելի հեշտ կլի, էլի, որ ամեն անգամ ես երբ որ կերը հատած ըլի կեր առնում, էլ դες դեն չեմ ընկնել։ Իրանք ավտոյով կբերեն դուռը։ Քանի որ սրա բերանը բաց ա, հետո ես էլ պետք ա առաջին հերթին ճուտերիս կեր տամ, կերի ժամն ա, ձեններում գլուխներն են գցել, ահա, էնքան էլ սուր են ծվծվում, ոյ, ծունկս դեմ անեմ, հանկարծ ջուր չգա, տանովը մինելի, ջուրն էլ կտրած ա, ջուր չկա, ահա, էս մի աման, աղացած գարուկեր, էս էլ երկու աման, որոշել եմ ձևը փոխեմ, ամեն ինչիցը երկու աման էս թավուր, էս մշտական, էս կերի ամանն ա, բոչկի գլխին կպահեմ, էս երկու աման աղացած գարուկեր, էս մեկին ստի դնեմ, ամանն էլ է, քանի որ էս ուզում եմ տանեմ, ահա, մինը, այն մինը թեքն ա գցած, համ էլ բերանը փակ ա, սրա ականջին էլ ըլորեմ, հետո վախտս էլ բերում ա, որ պոլը կաֆ էլ ա, սոթլիկ, սաղլաղան, ահա, էլ էս ծանրությունը ես վեր չեմ քաշում էլի, էս կարին 40 կիլո ա, դրանք 28, կարծեմ, որքան հիշում եմ, բայց դրանք թեթև են։ Մի էս էլ քաշեմ, հեսա խալե տամի, Սիման էլ ստի, տեղը դիրա եկել իրան էլ, էն շորն իրան եմ տվել, հրեսեն, մուշ-մուշ քնած ա։ Ահա, Սիմա, պիպի, դե ջեն չի, քնած ա։ Ահա, ճամփես, ահագին կրճանում ասե հենց։ Դե մել արի դես ընկի, դեն ընկի, օխ մի ճարե թե կալտի մեշոկի կողքից սպռնել, որ պատանինք պատվալ։ Էդ մարդիկ էլ կանեին, որ ասել է, ուղղակի ես չի ասի, մանչեցի էլի։ Հա, մի վկրատը մին դեսը դնեմ, հետո էսպես վերցնեմ։ Ահ, թոզու դուման ա։ Օպա։ Բայց մի, էս մի սիմինտը, որ բերել եմ ստի, էս էն սիմինտն ա, սիրելի հետևորդներ ջան, որ ես միշտ իմ էն պուտ ջուր ջաղացը խոտն անեի, ահա, կրան ամեն ինչ կենաք, որ հաճելի դիտեք, մեր զրույցը հավեսով գնա էլի։ Ոյ, չոքիդի ստի, ուրիշ ճար չկա։ Էս էլ ջուր չի գա։ Ճիշտ ա, բերանը կապած ա, բայց թե հազիվ վիր եմ քաշել, տեղը դզել էլ, իստի ծնկով կպահեմ։ Ուղղակի ուզում եմ էս սրա աղացածի որակն էլ ձեզ շանս տամ էլի։ Մի խոսքով, էս էն սիմինտն ա, որ էս էն պուճուր ջաղացը խոտն անեի, հետո գրգռալ էի, աղեի։ Դե վախտերն էլ մնիտ հետ էլ ա, էլ կարեի ոցրից անեմ։ Էս էլ ա շատ լավ աղացած։ Երկու հատ էլ սիմինտ։ Ուրեմն, համ ալյուրա նման կա, համ էլ հատիկա նման։ Ահա։ Սրանից մի քիչ լիքն եմ տալիս էլի, դե սիմինտը ավելի լավ ա ջանի բերում, եղան էլ ա տալի, դե բա ցուրտն ենք գնում էլի, թող եղական ինչ ուտերս, որ մրսին ոչ, որ ապրանքը եղոտ ա ալում, մրսում չի, համ էլ միսը համով ա ալում։ Ուրեմն, էս էլ սհեստի վրա դնեմ։ Էս էլ քաշելով կտանին, պրծա ամեն օրվա էդ գրգռալ է աղալուցը։ Հետո էս մեշակի բերանը հլա բաց անեմ։ Դե կարամ մկրատը դնեմ, հստկալ է կտրեմ, բայց թե մեշոկ ա էլի մի բանի պետք կգա։ Հետո որ կտրում ենք, սա իսկի մի աս հենց էս թելերը կախել էլ։ Դե որ արդեն կերառնուլս հենց սկսել եմ, հետո դեռ շատ պետք ա առնում։ Էս մեշոկնին կլվանամ, կպահեմ։ Մի բանի պետք կգա։ Կարող ա և սավ անվանման կարեմ էլի։ Է, դենն ու դենը, որ շատ ապրանք ունեինք, էս մեշոկնին մի ոնց որ ասում եմ, պետք կգա, դե հելվանեի շնորհքով, մի ղրաղին դնեի, հետո թթան սավան կարեինք, որ թութը ժաժանեինք, էնա էս թեթև սավաննովը հեշտ էր։ Հիշում եք այդ տարիները, սիրելի հետևորդներ, շատերդ կլիքա ունեցած վենց թթնքեր։ Հիմի սաղ վեր են տվել, ինն էլ ա ունին ոչ։ Էս մի քիչ խորը տեի կտրել է, որ ծերը լավ բացելի։ Ահա, դե սեղանին։ Ջուր էլ կա ոչ, ըստել սեհե, ինչքան էլ ինքը փագած ա, ամեն դեպքում կերիցը թոզ ա ելել, էս էլ որ բացը լի շատ լավ կլի։ Կարող ա էս մի կուռներ։ Այնքան մին կապ ա ընկնում, արդեն տանջում ա։ Մեմ են վախտել հենց հեշտ բաց ա ալում։ Վերջը, էս մեշոկնին էլ դե հե կպահեմ։ Ճուտերս ձեններուն գլուխներուն են գցել։ Հիմի առաջ իրանց պետք ա կեր տամ, նոր էս վեդրո-վեդրո կկրեմ դբա պատվալ։ Ասել եմ էլի, որ վենց պատվալնի անենք, ոչ կի մեջ կլցնեմ, որ մուկը տանի ոչ չնաց, իմ Սիման ոչ էլ թողում ա տանը մուկ ժաժգա։ Ցրտերն էլ անգել, արդեն օդը սառն ա, բայց տանը մուկը չի շաշ գալի։ Տենը մեկ էլ իս հիմա սնդի քնած ա։ Ո՞վ ռիսկ կանե, ո՞ր մուկը ռիսկ կանե, դեսի վրա գա։ Է, էս ինչ է լավ է, էս հեչ չուզեի, էլի ուզեի բաց անեմ, թե չէ ինքը գլգլալ է, բաց էլի։ Հեչ շուռ եմ գալի էս մեկ ուռը։ Ես որ մի բանը որոշում եմ, պետք ա դե հենց էլ անեմ, խի մեշոկի բերանը կտրեմ, կամ էլ էս թելերը, էս թելերն էլ են շատ ղայմ են, հետո պետք գնա գալի։ Աչքիս բացելով ձերը։ Կարող ա ես եմ խտատում։ Քանի որ խտատելիս ենք լում, էս ուր ա գնում։ Ստե էլ ոտով պահած եմ, է, որ շուռ չգա։ Վայ, ձեր կարողի, ի՞նչն եմ ասել, էս ոնց եք կարել։ Էս պետք ա սեհե քաշենք, երկու կռնոց ինքը բաց էլի։ Երևի մեշոկ էդ թելերի մեջն ա ընկել, խճճվել էլի։ Թե չէ ոչ այն մի կռնոցն էլ ա, ոչ էս մի կռնոցը, մի արի ու բան հսկացի։ Նկրատը տակը տամ հլա։ Թու ա։ Ես պետք անպայման դե բաց անեմ։ Միտս մի բան ընկավ, էնի իրան ասացի հարսը, որ սաղին ասում ա, պետք ա իմ ասածն էլի դե հեչին հե ա, մի վերջ տան մեն ջուրն են գցում, որ շատ սաղլեներուն գնում ա դրանից։ Համ ջրումը խեղդվում ա, համ էլ մատներով մկրատ ա շանց տալի, որ էդը հեչի սհե ա, այսինքն մկրատով կանեն, բայց մի սա հեչ մկրատաբան չի, սա պետք ա մի քիչ էլ իրանց կարի հետ բան էլի, էլի, ստի մի քիչ հեչ ինձական ու ձեզական մի բան էլ ա կավոչ։ Ով էս կավոչն էլ էտա մեր Լոռվա ձորերի բարբառի են ամենահամով բառերիցն ա, որ ասում են կավոչ։ Դե չկան, գիտենք էլի սաղս էլ, հետո շատերն էլ չտառը սիրում չեն, քանի որ չտառը մենակ չամիչն ա, մնացածը չկա, չեմ ուզում եւ այլն, գիտեք էլի։ Դրա համար էս մեր լոռեցիք ասում են կավոչ, չեն վերջն են գցում։ Լավ են անում։ Այ ես, էս ինչ վիճակ էր։ Սա պետք ա խտատ բացեր էլ է։ Էս մինը շիլ ա գնում։ Երկու կուրն էլ կապ են գցել էլի, ով գիտե, մեքենան հլբատ լավ չի աշխատելիս էլ։ Գիտեք էլի, որ է ոնց են կարում մեշոկն ու բերանը։ Կարող ա դվայնոյի կար են գնացել, դրա համար էլ ես էսօրն անգա։ Հլա կացեք ես բաց անեմ, էն լավ վախտը կրև ա էլի։ Էս մեշոկի թելն այսօր ա ձգվում։ Մտել ա մեշոկի թելի մեջը։ Հենց էդ էլ թողում չի, որ բաց էլի։ Էլ ախրը ստի բան ա էլի, հավաք ա, թե կտրեմ։ Սենց թե նենց ստի, չէ, որ արել եմ, պետք ա իմ ուզածով անեմ։ Շատ վախտ էլ ստեն մկրատը մի քիչ կողմ եմ գցում, որ մեշոկը կտրեմ ոչ։ Ստի անեմ բաց անում, հլա կարող ա ստի էր խճճված, ջանդամ թե թելը կկրճանա, մեշոկը փրկենք էլի։ Էս պահին ինձ մա կարևորը մեշոկի չափը պահելն ա, բայց վայ ֆոքի ստի անել չէ լավ։ Աչքիս դվայնոյի կար են գնացել, ուրիշ ոչ մի բան, թե չէ սա, մնել տենը մենք էնքան հեշտ ա բացելում, լեն հե ձեռնուցս փախչում ա էս թելը, որ սկսում ենք բաց անելը։ Ես տենում եմ էլի, որ ստի երկու հետ են վրովը գնացել եկել։ Դե հելեն երևի մեշոկը քրքրված է, այսքան տեղը երևի դրամը էլ տհեր են արել։ Լաստյան էլ մի քիչ ոտնե-ոտնաղ գնանք, մկրատ-մկրատ, առաջ գնանք։ Վայ, քո հալին հեչ էլ թե։ Ուզում չի հեչ, նե հենց երկու հատով, թելերն ամեն երկու կռնից քաշում ենք, դե գիտեք էլի, շատերդ։ Սա ստի պարզ ռևում ա, որ երկու հետ են գրովը գնացել եկել։ Դրամա էլ էսօրնում գա ես, էսօրներին կալումը, կարացի ոչ այ իմ մեշոկի ռեխը իմ ուզած ձևով բաց անեմ։ Բայց թե ամեն ինչ ճարնել կա։ Դել տհե, այսքան տեղը հլա բաց արի։ Էս բաց եմ անում, որ էն վախտը հեշտ է լիմ էլի։ Համել էն մինը փագած եմ տարել, բաց եմ անում, որ սրանից էլ լցնեմ, է, երկու աման։ Էդ ա դե տհե գնաց։ Կարող է լավն էլ էս էր։ Էնքան թել կա։ Սա դուս եկա։ Այ քո հալին։ Հեչ էլ թե երկու կար գնաք։ Ես մանրը կտրատած թելերն էլ հանեմ, որ իմ ճուտերը ուտեն ոչ թելը։ Այս սենց հա է գործ բացելու մարդու գլխին։ Էս էլ ցորնի թեփը, որը պետք է սհե բերանը էլի ըլորեմ, երկու աման էլ սրանից լցնեմ։ Էս շուր չի գա։ Հետո երկու աման էլ թեփ լցնեմ, որ նոր շղաղեմ։ Ջուրն էլ որ գալիս չի, էդ էլ մի կրակ ա, հա։ Քանի որ միշտ տաք ջրով եմ շղաղում։ Լավ ա, հլե վիկալատ ջուր ունիմ, էդ ա կամ գազի վրա կգոլացնեմ, կամ էլ հենց, քանի որ արդեն ճուտերս շատ են ձեներներուն բրցրացրել, սառը ջրով էս հերթ կշղաղեմ, բան չկա։ Վեդրոն լցվեց, սիրելի հետևորդներ ջան։ Մի հատ էս ամանը հանեմ, մեշը կտանիմ գամ, որ հանգիստ ձեր հետ զրից անեմ էլի։ Ահա, համ էլ էս մեշոկը աչքիցս ընկնի, ինձ էսքան չրչարեց։ Ականջնին ըլորեմ, հետո սղալ է տանիմ։ Գուգուկ, Սիմա, բիբի, Սիմա, էդ ինչ խորն ես քնել աղջի։ Էս էլ ստի, էս և նայել, պատուհանի կմոդիկացնեմ։ Չէ, սա թակարը, էս մի կողմ բերեմ։ Այս սենց։ Շուտ չի գա, լավ կզեմ։ Էս մի կռու վրա լորեմ մեշոկի շրինքը, էս էլ դրա վրա։ Իրար ծոց կանեն, շուրջ են գալ։ Սիմուլյա, էս ինչ լավ խորը քնել ես աղջի։ Դու արդից օգտվում ես, էլի տանում ես։ Ահա, փիսոների գործը էն ա սենց ա։ Սիրենք, սիրենք, սիրենք քեզ, որ մեր տունը սենց մաքուր ես, է, պահում, անկարգ բաներ չես անում, սեղանին չես բրցրանում, անկապ միավ չես անում, դու արժանի ես սիրելու, Սիմուլյա ջան, ահա, դե քնի էդ դու, դե։ Էս էլ սենց, սիրելի հետևորդներ ջան, ըստ ինձ կմնա էս տանը, էս էլ մեջ կդնեմ, էս ամանը պետք չի։ Էդ էլ հենց կերն էլ խառնել, հետո ճիշտ ա, լոգարանում էլ ունեմ ջուր, իմ զապասը կտրացնում չեմ էլի, բայց դրանն էլ ունիմ։ Բրցրացնեմ, այսենց պետք ա լավ խառնեմ, բայց Հմի ամեքից ներկու թաս լիքը-լիքը լցրի, երկու ցորմի թեփ, երկու սիմինտ, երկու գարի։ Էս ճուտերի մա գիտեք ինչքան օգտակար ա, հալալ զուլալ կեր ա։ Ահա։ Էդ սպեց կերերից էլ չեմ առնում։ Էդ էլ մի բան էր, արա, ասի հլա տենամ։ Ինչ ա էլի, եթե մի բանը վախելով դիմ տալ, ավելի լավ ա չտամ։ Ինչ ա էլ մեր հալալ զուլալ, սենց աղացած կերերին, մանավանդ էլ որ ավտոն են գցում, հետո բերում իմ դուռն են հասցնում։ Սիմինդ էլ են ունենում, էս սիմինդը կհատնում, հետո արդեն իրանցից համ սիմինդը, համ գարին, համ թեփը, էտա կբերեմ։ Ահա, և կլինեմ իրանց մշտական գնորդը։ Այս սենց պետք ա լավ խառնեմ, հմի միտք եմ անում, որ էս վեդրոն փոխեմ, մի հատ էն ձևի աման ունենամ հիմնական, որ հեշտ խառնեմ էլի, թե չէ, համ ջուրը որ լցնում եմ, էդ վախտ եմ շատ նեղվում, համ էլ սհենց որ արդեն չոր վախտը խառնում եմ, դե հենց եմ նեղվում։ Դե բալի, էս ընթացքում էլ ջրերը տան, քանի որ ջրի հետ կապված շատ-շատ գործեր ունեմ։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, դե գնամ կերն էլ շղաղեմ ու արդեն ճուտերին կտամ։ Ոյ, չոքած տեղիսն էլի կենամ։ Շորերը սաղ թոզ ու դուման ելավ։ Բայց ամանը փոխել դիմ անպայման։ Դե գնացինք։ Ուրեմն, էս պահին ժամանակավոր էս ամանն ընտրեցի կերա խառնելու, քանի որ էլ վեդրոյի միջին տարբերակ չկար։ Իսկ սենց լավ տակու երես ալում, որ մի կերը մի տեղ չի մնա, էն մի կերը մի տեղ չի մնա։ Ջուրն էլ դեռ կավոչ։ Կավոչ, կավոչ, այ ոչ ու փուչ։ Բայց թե մեր զապաս ջուրը կա ու կա։ Ահա, էնքան էլ սառը չի ջուրը։ Դրանը չարի, քանի որ ճուտերն ինձ տենում են, հետո իրանց կտրատում են, գալիս են էն սետկումը բքուռ են ըլում, հետո իրար ջարդում են, էլի։ Դրա համար ասի ավելի լավ ա, քան էս մի կռանը շղաղեմ էս կերը։ Շատ էլ ջուր ա գնում է, էս ամանը մի լիտրանոց ա։ Սենց։ Լավ, տակու երես անեմ, որ ճուտերն էս ուտում են, արդեն հանգիստ են զգում իրանց։ Տո հլե ես էլ։ Արդեն գիտեմ, որ սաղ կուշտ են։ Դե սենց էլ շարունակեմ խառնել։ Մի ծերեն ջուրը լցնեմ, էս բուջուր բոչկիցը։ Դե միանգամից, որ արդեն դե էս աչքաչափով տենում եմ, էլի, թե ինչքան ջուր ա գնում ստի։ Լագանի կողքիցն էլ լայն բռնեմ, որ շատ դեստեն չընկնի։ Աթոռ եմ դրել, աթոռի վրա ա, որ շատ կռանամ, ոչ, ոչ, ոչ։ Մեզ լավ նայենք բոլորս էլ։ Մի քիչ էլ դե հավերին կտամ։ Սենց շատ արևում, բայց իրանք մի շնչումը ուտում են։ Մի շնչումը։ Սիրելի հետևորդներ ջան, նաև ուզում եմ, որ իմ արած գործը տենաք էլի։ Այսենց, երևի հերիք կլինի արդեն։ Էս ջուրը սաղ ջանը դի քաշել, հետո փոփոնանալ։ Կերը, էն հատիկ կերերը ջուրը ջանը դին քաշել, էլի։ Ու դե հենց արդեն ճուտերը հեշտ են մարսում։ Բան չմնաց, էս խառնեմ ու գնանք իրար հետ էս կերը տնք։ Էսքան ընտիր։ Խոզի Գնամ սերենցու, գնամ։ Ճամփա եք պահում, ճուտիկներ ջան, եկա։ Դու դուրս են եկել։ Մի ծակուցուկ են գտնում դուրս գալի, ես էլ չեմ գտել, այս տղան են դուրս գալի։ Այս մի տեղի վրա կասկածում է։ Այ, լավ գնացեք։ Քանի որ շատ լավ փակել ենք այդ տեղերը։ Էսա կգան կերի վրա։ Դե վեդրով հեշտ էր, էլի։ Ինձ բռնեի։ Էլի լավ։ Էլ կտար ենք մենք իրար։ Տարիք էլ կհասնի։ Եկան, դրսի ճուտերն էլ եկան։ Ոյ, չէ, էս լագանովը հեչ հեշտ չի, պետք ա մեծ վեդրո ունենամ, էլի։ Էն լեն վեդրոյեքեր են էլում։ Այ, էդ ձևի պետք ա ճարեմ, լատենան որտե՞ղ եմ ճարել։ Թե չէ, սենց հարմար չի հեչ։ Քիչ յալա կտանի, բայց էլի։ Հա։ Էս էլ կուճուր կերաման է լցնեմ ստի։ Թե միջի հողը դուրս գա։ Ջուրն էլ են ցմահացրել։ Եկեք, սա։ Էդտեղ տվեք լցնեմ։ Հուհա։ Դե ցորենը հեշտ ա, էլի։ Իրենք ունում բռով շպրտում, ուտում են։ Ուզում չեմ էլի էս լագանը գետնին դնեմ։ Տանն ու ճոնգելը մին են անում։ Ստեն ասել էլի, շանից շատ են, գինիցը քիչ։ Տեղ տվեք, հայ։ Այ, մի կերաման էլ դիմե։ Կաց, կաց, կացի, ճուտի ջան, կացի։ Ահա։ Որ մի քանիսն են բանես մի կուրը։ Արդեն ընդի հեշտ կլի, էլի։ Եկեք։ Այ։ Ես կթողում, դուք նեղվիք։ Այ, իմ սիրուն, չալտիկ, մալտիկ։ Ջայլամիկներս։ Հավերն էլ համբերատար ճամփա է պահում։ Կերի ֆոտն առել են։ Ու իսկականից էս կերիցը, մանավանդ որ սենց խառնում են, յուրահատուկ ձևի անուշ ֆոտ ա գալի։ Չէ, էս ամանը հեչ հարմար չէր ինձ։ Ահա, պտացրել են էս մի կողքը։ Լակացի։ Ոյ։ Որ էլ բան ու գործ չունենամ, էս ճուտերն ինձ հերիք են, սիրելի հետևորդներ ջան։ Էս մի ժամը տալիս եմ, արդեն էն մի ժամի ուտելու վախտն ա գալի։ Երստի են խտացրել, եկեք։ Եկեք կշտացեք մի լավ։ Տենաս դրսի ճուտերը չի մեկան, հա։ Դե դուռը բաց էի թողել։ Շուտ անեմ, փակեմ, թե չէ։ Էս զորքը որ դուրս գա, կարալ չեմ սրանց տուն անեմ։ Ջուրն էլ հենց հիմա քացրել։ Ահա։ Էս կոտ վրա նստեմ, նագանի չորսի կուրը վրա վաքեմ։ Էլ սրանք ունի։ Հավերի մի քիչ-քիչ եմ տալի։ Հավինը ցորենն ա, որ ձուած է։ Այս թե թողում եմ, որ սրա համն էլ տենան, էլի։ Կշտանում են, թե չէ, ձայններ ուն ուրիշ ձևի ա գալի։ Էս էլ կհե։ Էս էլ թե էլ պրծանք։ Ոնց են ասում, պրծնենք ամեն ցավուցեցիցը։ Էկա, էկա հավիկներ ջան, ձեզ էլ տին տալ։ Ջուրն էլ դեռ գալիս չի, եղանակը խարաբ ա ալում։ Ստի մի քիչ ծուռ ա, բացել փակելը, այս էլ կամաց կսվորիմ էլի։ Ահա, էս էլ վրա հվաքեմ, հավերս էլ համը տենան։ Էս ամանը իրոք հեչ հարմար չի ձեռիս էլի։ Այ կհե, ձեռքելով բերեք։ Բայց ես ըտի գաղտնիքը գտել եմ, թե դվորն են դուրս գալի։ Ինդի մի հատ ծառ ունիմ, էն ծառի վրա թռչում են կանգնում, հետո արդեն դենն են դուրս գալի։ Էս ա, էս խոշոր սետքի արանքնովը, թե չէ սա բարակ ա։ Ճիշտ ա, ներքևը քաշել եմ, սա մինչև ստի քաշած ա, բայց թե որ ծառի վրա կանգնում են, թևերներուն էլ դե էս ա ցրտերն ընկնել դի, չեմ ուզում խուզեմ էլի։ Ու արդեն ծառի վրա կանգնում են, էս բարձրության վրա արդեն դեսը դուրս են գալի։ Էդ ծառը կհանեմ։ Ճիշտն ասած ուզեի հանեմ, բայց թե էս այդ ձեռով քաշեմ, որ լավ գա, շերեփը լավ չի քաշում։ Կողքերին չորանա, ոչ դեն դառնա էլի։ Հա։ Ուզեի հանեմ, ասի չէ, պետք ա մի քիչ էլ կենա էլի, որ ծառը տեղը փոխեմ, ծառը չորանա, ոչ։ Դե գնամ հավերին տամ էս էլ։ Հավերի գործը խեր ա։ Գնա դենի, հավիկ մավիկ, դենի գնա։ Ձեր մահամով գոհ եմ ելել ճուկիկների փայիցը։ Բերեք սան։ Կռիվ եք անել։ Սա եկեք կհասնու։ Ախին եք։ Դուրս են գալի, էլի դռան ձևին։ Գալ։ Անեք։ Էկ այ, սիրելի հետևորդներ ջան։ Ուրեմն ձվա կտրել են։ Սոր մի հատ ձու են ածել, աչքս լիս։ Ոնց ասած ճաշի ձուն կա էլի։ Լականը մին էս կռանը վեր դնեմ։ Լատենանք էս ոնց են ուտում։ Խելոք են ուտում։ Հա։ Ծառն ա, էլի ծառի վրա բրցրանում են, հենց դետն էլ դուրս են գալիս։ Ես այդ հարցն էլ կկարգավորեմ, բայց թե ոչ էս պահին։ Մինչև իրանք չմտնեն թառի, բունը չմտնեն։ Ահա։ Հավերի մոտ էլ արդեն դե բմբլաթափ ա սկսվում, չէ՞, ամեն դեպքում, ինչքան էլ լավ ենք պահում, էլի բմբլաթափ ա սկսվում։ Իրանք ձու չեն ածել, մի բալի թե սկսեն ածելը։ Դե գնամ ձեռն էս էլ լվանամ, լագանն էլ տանիմ լվանամ։ Էս էլ ճուտերիս կանաչ ուտելու ժամն ա։ Ասենց։ Էս ինչ կանաչ եմ է հնձել ու բերել։ Աշնան թարմը դուրս եկած։ Համով համով ուտում են իմ ճուտիկներս։ Երգելով, խաղկանչելով։ Ահա, այսպես տարբեր տեղերի վրա ցրել եմ։ մինչև վերջ ուտելու են, մաքրելու են լրիվ։ Դե արդեն էս էլ տամ։ Եկեք ճուտիներ ջան։ Էս էլ հանեմ։ Մի քիչ էլ կա, էի, ճուտիկներ ջան։ Այս ամանը որ հնձում եմ, լիքը-լիքը, արդեն իրանց լավ կշտացնում է։ Մի քանի րոպե եկեք իրար հետ տենանք, թե ոնց են ճուտիկները կանաչ քոլը հավեսով վայելում։ Չարպիկներս։ Ես դեռևս երկար կնստեմ այս քոթուկի վրա։ Երբ որ նստում եմ ստեղ, հանգստանում եմ օրվա բոլոր ծանր բաներից։ Դրա համար էլ, իմ շատ սիրելի հետևորդներ ջան, ուզեցի, որ այս պահով դուք էլ նայեք ու մի լավ հանգստանաք։ Երեկոյան ժամերն են գնում։ Արդեն մեր կողմը ստվեր ա գցել և շուտով կմթնի։